Սիրելի երևանցիներ, հարգելի համաքաղաքացիներ, ուզում եմ մի հատ բոլորս ջերմ ողջունենք Հայաստան դաշինքի ներկայացուցիչներին, ի դեմս մեր առաջնորդ Ռոբերտ Քոչարյանի։ Սիրելի երևանցիներ, այսօր մեծ պատիվ է ինձ համար, որովհետև Հայաստան դաշինքի քարոզարշավի սկիզբը դնում ենք Մալաթիա Սեբաստիա համայնքից, բացումը, որտեղի բնակիչ ես եմ։ Ես ծնվել մեծացել եմ ձեզանից ձախ այս թաղամասում և այսօր Մալաթիա Սեբաստիան իմ համար տունն է։ Մալաթիայի Սեբաստիայի խնդիրները, Երևանի խնդիրները մեր բոլորի խնդիրներն են։ Այն խնդիրների մասին, որ մենք ուզում ենք խոսել, չի վերաբերվում միայն Երևանին, այլ չի վերաբերվում միայն Մալաթիա Սեբաստիային, այլ վերաբերվում է ամբողջ Երևան քաղաքին։ Սիրելի երևանցիներ, սիրելի մալաթիացիներ, այս Երևան քաղաքի ամենաաղտոտված թաղամասերից մեկը դա Մալաթիա Սեբաստիա համայնքն է։ Եվ գիտեք դրա ինչի համար է այդպես, և գիտեք դրա մեղավորն ով է։ Հիմա հատիկ առ հատիկ ցույց եմ տալու ով է մեղավորը, ինչի համար է մեղավորը և այդ հարցի լուծումը ինչպես ենք մենք տալու։ Սիրելի մալաթիացիներ, Դալմայի այգիներում Իսակովի փողոցից, որ մենք մտնում ենք Մոնթե Մելքոնյան փողոցը, աջ և ձախ կողմերը, կներեք, աջ և ձախ կողմերը վերածել են շինաղբի։ Էն որ խոսք էին տվել, որ պիտի աղբանոց կառուցեն, իրենց սարքած աղբանոցը հենց սա է։ Եվ այդ փոշին շնչում ենք մենք բոլորս։ Էն որ շինարարական ոչ մի նորմ չի պահպանվում, դրա մեղավորը մեկ միավոր է, դա ՔՊ-ն է, սիրելի հայրենակիցներ։ Այդ որ օդի աղտոտվածությունը առաջացնում է բազում առողջական խնդիրներ, ժողովուրդ, սկսած սիրտ-թոքային անբավարարվածությունից, քաղցկեղածին տարրերով և երեխաների մոտ աուտիզմով, ցույց է տալիս, որ իրենք չեն սիրում մեր ժողովրդին, ցույց է տալիս, որ իրանք երևանցիներից մուռ են հանում, չեն սիրում երևանցիներին։ Ինչու համար, որովհետև երևանցին միշտ մերժել է նրանց, միշտ ցույց է տվել, որ չի սիրում ՔՊ-ին։ Եվ տեսեք, ժողովուրդ, խոսում ենք օդի աղտոտվածությունից, խնդիրներից, հիշում եք, չէ՞, որ սրանք խոսք էին տվել 10 միլիոն ծառ տնկել։ Անցյալ տարի Երևանի բյուջեով 4,8 միլիարդ դրամ ծախսել են կանաչապատման կանաչ գոտիներ տնկելու համար, տնկել են ընդամենը 5044 հատ ծառ։ Այս տեմպերով սրանք ե՞րբ են այս հարցը լուծելու։ Դրա փոխարեն կարող էիք Հաղթանակի 40-ամյակի այգին ամբողջությամբ ծառերով պատել, Փարոս ծառը և մնացածը, և այս խնդիրները տեսանելի են։ Մեղավորը մեկ միավոր է, ՔՊ-ն Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Նորից եմ կրկնում, սրանք չեն սիրում Երևանը, չեն սիրում երևանցիներին։ Եվ մետրոյին կանդրադառնանք, մետրոյին կանդրադառնանք։ Սիրելի մալաթիացիներ, հաջորդ խնդիրը, որն ուզում եմ ձեզ ի ցույց դնել, դա մանկապարտեզների խնդիրն է։ Այն որ ասում ենք երեխաներին չեն սիրում, օդը կեղտոտում են, աուտիզմ է առաջացնում։ Հաջորդ փուլը, որ արտահայտվում է, դա մանկապարտեզների խնդիրն է։ 8 տարի, 8 տարի, 8 միլիարդ դոլար պարտք են վերցրել, փողերը մսխել են, Երևանում կառուցել զրո նոր մանկապարտեզ, զրո, ոչ մի մանկապարտեզ չեն կառուցել։ Մալաթիա Սեբաստիա համայնքում սրանք առնվազն երկու մանկապարտեզ քանդել, ավիրել, այս պատկերն է, նայեք, ժողովուրդ, մոռացել գնացել են, մոռացել գնացել են, այս մանկապարտեզը նախկինում, այս մյուս մանկապարտեզը, 95 մանկապարտեզը, այս պատկերով հանձնել են շահագործման, հասկանում եք։ Այս պատկերով, երբ որ կանալիզացիան լցված է նկուղներում ամբողջությամբ, միլիարդները ծախսում, թալանում ու դիմացը ոչ մի բան, ու դիմացը ոչ մի բան։ Եվ սիրելի հայրենակիցներ, խնդիրը տեսանելի է, լուծումը հստակ, և մեր թիմը հստակ ասում է, Երևանում այսօր անհրաժեշտ է կառուցել 50 նոր մանկապարտեզ, առնվազն 80-ը պետք է վերանորոգվի։ Եվ ես ուզում եմ մեր Հայաստան դաշինքի կարգախոսներին անդրադառնալ, պարբերաբար մենք նոր ենք սկսել, մինչև ռիթմի մեջ կմտնենք։ Ժողովուրդ, մենք միասին, ուրեմն առավել քան վստահ, որովհետև մեր առաջնորդը իր անցած ճանապարհով ցույց է տվել, որ տված խոստումներից ավելի շատ կատարել է։ Ասում ենք կա մանկապարտեզների խնդիր, ուրեմն մենք միասին կարող ենք հաղթահարել և մենք կառուցելու ենք։ Սիրելի Մալաթիա Սեբաստիա համայնքի բնակիչներ։ Ես ուզում եմ մեկ այլ խնդրի անդրադառնալ։ Այս ոչ ու բարովները գույքը հարկը 4-5 անգամ թանկացրել են, բայց սխալվի այս շենքերում ապրող մեկը ասի կանալիզացիան լցվել է իմ նկուղը, ասում է գնա դա քո պրոբլեմն է։ Պրոբլեմը հենց ՔՊ-ն է, իրա գլխում այդ պրոբլեմը։ Քանի որ ամբողջ այդ շղթան հասկանալի է, որ շենքը համատիրություն կա, շենքի սեփականությունն է, բայց քաղաքացուն մենակ թողնելը առնվազն անբարոյականություն է, առնվազն անբարոյականություն է, հասկանում եք։ Հաջորդ խնդիրը, որ ես ուզում եմ խոսել եւ ներկայացնել, այս չարիքները, որոնք որ եկել պատել են Երևան քաղաքին, եկել պատել են մեր ժողովրդի գլխին, որ էսանք 8 տարվա մեջ 8 միլիարդ դոլար պարտք են վերցրել, ոչ մի խնդիր չեն լուծել։ Տրանսպորտը, որը որ անցնում է, ստիպված այս կանգառում կայնած մեր քաղաքացիները ոտքով 1 կիլոմետր իջնում են ներքև, որպեսզի հնարավորություն ունենան դատարկ ավտոբուս նստել։ Տենց ա թե չէ, ժողովուրդ, ասեք։ Ստեղ հիմնականում Մալաթիայի ժողովուրդն են կանգնած ու իրանք կվստահեցնեն իմ խոսքերը եւ թույլ չեք տա, որ ես մի բառը սուտ ասեմ։ Ու ժողովուրդ, պարբերաբար այս մեր թվերին եմ ուզում անդրադառնալ, մենք հունիսի 7-ին ընտրում ենք համար 17-ին, հունիսի 7-ին ընտրում ենք Հայաստանը։ Մի հատ ես ասում եմ, կրկնում ենք, ժողովուրդ ջան, հունիսի 7-ին ընտրում ենք, այո, ուրեմն ժողովուրդ, ես ուզում եմ 17 թվին անդրադառնալ, 17 թիվը իմ համար պատահական թիվ չի, իմ ընտանիքի հաջողության թիվն է, իմ երջանկահիշատակ հոր հաջողակ թիվն է, իմ որդին ծնվել է 2017 թվականին եւ այսօր մեր դաշինքը 17 համարն է, ժողովուրդ ջան։ Ես բոլորին կոչ եմ անում, բոլորին կոչ եմ անում, ժողովուրդ, գնալ եւ հունիսի 7-ին առաջինը մերժում ենք այս ոչ ու բարովներին, վռնդում ենք այս թալանչիներին, որովհետև այն թալանը, որ իրանք իրականացնում են Երևանում եւ ամբողջ երկրով մեկ, ժողովուրդ ջան, անգնահատելի է։ Ուղղակի չես կարող գնահատել։ Երևան, միայն Երևան քաղաքի բյուջեն 400 միլիոն դոլար է։ Մենք տեսնում ենք ուր է այդ փողերը։ Մենք տեսնում ենք որտեղ են ծախսել, ինչ օգուտ են բերել իրենք։ Ավինյանի ջեբն է։ Ժողովուրդ, մի անգամ էլ ասեմ, հետո ներկայացնեմ այսօրվա ունեցողներին իմ բաց թողումներ, ես սկզբից պետք է ներկայացներ։ Այսօր մեր դաշինքի շատ-շատ ներկայացուցիչներ այստեղ ներկայ են։ Ներողություն եմ խնդրում մի մասին, ովքեր այսօր ելույթ չեն ունենալու, բայց ինձանից հետո հաջորդը ելույթ ա ունենալու Քրիստինե Վարդանյանը։ Մի հատ ուզում եմ բոլորս ջերմ մի հատ ողջունեն Քրիստինեին։ Ես Քրիստինեի հետ կապված մի պատմություն եմ ուզում պատմել, Քրիստինե ջան, ժողովուրդ։ Ես շատ-շատ ավագ ընկերներից սովորելու բան ունեմ, բայց նաև սովորելու բան ունեմ ինձանից ավելի կրտսեր ընկերներից։ Քրիստինե ջան, իմ համար ամենատպավորիչը Քրիստինեի այն ելույթն էր, երբ որ ասում էր Հայաստանի համար բանակցում ա եսի։ Այդ դուխդ միշտ տեղը լինի, Քրիստինե ջան, ու մենք միասին կարող ենք։ Հապես։ Բարև ձեզ, ձայնը լսվում է։ Բայց եթե կարելի է, կներեք, ես ասեմ, որ այսօր մեր ելույթ ունեցողներին Ձայնը լսվում է։ Հա։ Այսօր ժողովուրդ ջան, ելույթ են ունենալու մեր ավագայիններից նախկին Սամվելը Հակոբյան, բոլորը շատ լավ հիշում եք տրանսպորտի թանկացման դեմ կռիվ տվող, ապօրինի կարմիր գծերի դեմ կռիվ տվող մեր ընկերը։ Հաջորդիվ ելույթ է ունենալու Արտուրը Խաչատրյան, մեր դաշնակցական ընկերը, բոլորը տեսել եք նրա պայքարը թե ազգային ժողովում, թե փողոցներում։ Հաջորդը մեր մոտ ելույթ է ունենալու մեր համայնքից մյուս թեկնածուն Հայկը Աթոյան։ Այնուհետև ժողովուրդ ելույթ է ունենալու մեր բոլորի կողմից շատ սիրելի Աննան Գրիգորյան, մի հատ խնդրում եմ իրան էլ ողջունենք բոլորս։ Մեր կանանց ու աղջիկ բուռն պիտի ողջունենք եւ բնականաբար խոսքը կեզրափակի մեր Հայաստան դաշինքի առաջնորդ, մեր երկրորդ, այս միկրոֆոնը լավ չի աշխատում, ժողովուրդ, մեր դաշինքի առաջնորդ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Խնդրում եմ մի հատ է բուռն ողջունենք ժողովուրդ։